Նախնակ նետելու դրվագով կարելի է հասկանալ վերջին 150 տարվա հայոց պատմությունը։ Երևի բոլորիս մոտ գոհունակության զգացում առաջացավ, չէ՞։ Վրեժ, հակագրոհի ցանկություն, այս տրամաբանությամբ է կառուցված հայ-թուրքական հակամարտությունը։ Մեզ խփում են, մենք էլ պիտի պատասխանենք։ Բայց ինչու այդպես, որովհետև մենք 1915 թվականից մինչև հիմա հայհոյում ու մեղադրում ենք Թուրքին, բայց ոչ քաղաքական, ոչ իրավական գնահատական ենք տվել ցեղասպանության եզրափակիչ ակտի հեղինակ բոլշևիկյան Ռուսաստանին։ Միջազգային դատականացիաներում, նույնիսկ ամերիկյան կամ բրիտանական դատարաններում չենք վիճարկել 1921-ի ռուս-թուրքական պայմանագիրը, որը ոտից գլուխ հանրայնական է, նույնը Ղարաբաղի պահով է։ Մեկ տարի առաջ մեր աչքով տեսանք, ականջով լսեցինք, կաշվի վրա զգացինք, որ ազերիներն ու թուրքերը ռուսների հետ են ծրագրել պատերազմը, բայց Ղարաբաղում ու Հայաստանում Պուտինի նկարով պաստառներ են կախված։ Ղարաբաղցիներն էլ օրը մի արձան են բացում ռուսներին նվիրած ու ռուսական եկեղեցի են կառուցում, ազերին այդ նույն ռուսի աչքի առաջ հայերին գերի է վերցնում, սպանում ու նվաստացնում է։ Մենք քեզ բերան հարց չենք տալիս, այ խաղապա, բա դու էստեղ ո՞րը տալիս, ախր քո գործառույթը սա է, դու խաղապա ես թե ազերապա, կրկին տրվում ենք բնազներին, թե բա վրեժ լուծենք։ Կամ պատկերացրեք, Հայաստանում ռուսական ռազմաբազա չլիներ, կունենանք 30 տարվա շրջափակում ու այսքան զոհ, միանշանակ ոչ, մենք մեր ուժն ու կշիռը դեռ 1990 թվականից կհասկանանք, ոչ ռուսի, ոչ էլ եվրոպացու կամ ամերիկացու վրա հույս չենք դնի, ու ազերիների ու թուրքերի հետ արագ լեզու կգտնենք։ Եկեք սառեցնենք մեր վրեժխնդրությունը և մեր փալաս իշխանություններից պահանջենք ժամանակին ու կոշտ արձագանքել իրադարձություններին, գնացել երակողմ թուղթ են ստորագրել, էլի թուրքին են մեղադրում ամեն ինչում, երրորդ կողմին միայն սպասիբը, այսպես է աշխատում հայ-թուրքական անասնապատումը, այդ պատումի հիմնական էներգիան հայկական հեշությունն է, թե բա վրեժ, հակագրոհ։ Գրառումը ֆեյսբուքյան իրեջում կատարել էր Հարա Արայանը։ Սակայ ծեր, որից կարող է առաջանալ հրդեհ, եթե թշնամին շարունակի նույն գործելավոճով առաջ գնալ։ Այս մասին ֆեյսբուքյան իրեջում գրել է թուրք-քրդական հարցերով փորձագետ Կարեն Հովանեսյանն, անդրադառնալով Շուշիի մերձակայքում թշնամու կողմից սպանված 22-ամյա մարտիկի եղբոր կողմից թշնամու դիրքերի ուղղությամբ նռնակի պայթեցմանը։ Ես սա համարում եմ վրեժի կայծ, անկախ վրիժառու եղբոր հետագա ճակատագրից, սա կայծ էր, որից կարող է առաջանալ հրդեհ, եթե թշնամին շարունակի նույն գործելավոճով առաջ գնալ, գրել է Հովանեսյանը։ Նյութի աղբյուրը 24 News. Լովա Եղիազարյանը գրում է. Վերջին ձախողված հանրահավաքից հետո էլ ավելի է մեծացել խզումը Հայաստան դաշինքի երբեմնի աջակիցների և համակիրների միջև։ Բաժանվել են երկու մասի, որոնք արդեն իրենց գրառումներում ու հարցազրույցներում բացահայտ կշտամբում, մեղադրում ու նույնիսկ հայհոյում են միմյանց։ Մի մասը մյուսին մեղադրում է իշխանապողության գործը վիժեցնելու, ԱԺ-ում փափուկ դիրքավորվելու ու կտրուկ գործողություններ չանելու համար։ Մյուս մասն էլ հակադարձ արցում է, թե դաշտը ազատ է, թե կարող են թող իրենք իրականացնեն իրենց մտադրությունները։ Ակնհայտ է, որ խզումը օրեցօր մեծանալու է, քանի որ դեռ այն գլխից այս դաշինքը Քոչարյանի դեմքով մերժված է եղել և սրանց հետևից ժողովրդական մեծ զանգվածներ չեն գնա։ Նույնը կարելի է ասել դաշնակների ու Սերժի դաշինքի մասին։ Մնում է համակերպվել, իսկ մենք սպասենք ընդդիմության վերջնական վախճանին, որը հեռու չէ։ Free News AM-ը գրում է, ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները կրակեն բացել Վերին շորժայում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Նոյեմբերի 13-ին ժամը 12:10-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները կրակեն բացել հայ-ադրբեջանական սահմանի Եղարքունիքի մարզի, մասնավորապես Վերին շորժայի ուղությամբ տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Պատասխանատվորություններով հակառակորդի կրակը լրացվել է, հայկական կողմից տուժածներ չկան։ Slim AM-ը գրում է. Իրանը Հայաստանի հետ արևտրային հարաբերությունների ծավալը ցանկություն ունի հասցնել $1 միլիարդ. Հայաստանի Հանրապետությունում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանը, նշելով, որ երկու երկրների միջև արևտրային հարաբերությունների մակարդակը բարձր է, հավելել է. Երկու երկրների միջև արևտրային հարաբերությունների մակարդակը աճում է և պատշաճ ծրագրերի և պլանավորման դեպքում այն կարող է ներկայիս $400 միլիոն մոտ ապագայում հասնել տարեկան $1 միլիարդ. Հաղորդում է Pars Today-ը, հղում կատարելով Իրնային։ Հայաստանում Իրանի դեսպանատունը հաղորդ թել է, որ դեսպան Աբաս Զոհորին հանդիպել է Թեհրանի ֆոնդային բորսայի խորհրդի մի խումբ անդամների հետ, ովքեր Երևան են ժամանել ասիական եւ եվրոպական ֆոնդային բորսաների դաշնության նիստին մասնակցելու նպատակով։ Հանդիպման ընթացքում դեսպանն անդրադարձել է Իրանի եւ Հայաստանի միջև առևտրային հարաբերություններին, հատկապես այն ոլորտում, որոնք կարող են հետաքրքրել իրանցի եւ հայ ներդրողներին։ Դեսպան Զոհորին նշել է, երկու երկրների միջև առևտրային հարաբերությունների մակարդակը աճում է եւ պատշաճ ծրագրերի ու պլանավոր
ճանաչման դեպքում այն կարող է ներկայիս 400 միլիոն դոլարից մոտ ապագայում հասնել տարեկան 1 միլիարդ դոլարի։ Զոհուրին նշել է, որ երկու երկրների տնտեսական ոլորտների դերակատարները բավարար չափով տեղեկացված չեն միմյանց հնարավորությունների, անդրադարձել է Արազ և Մեղրի ազատ առևտրի գոտիների կարողություններին օգտագործմանը, ինչպես նաև Իրանի ֆոնդային բորսայում հայ խոշոր ներդրողների ներկայության հնարավորություններին։ Երևան Times.com-ը գրում է, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը կոշտ հայտարարությամբ է հանդես եկել Թուրքիայի վերաբերյալ։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը կոչ է արել Թուրքիային անհապաղ դուրս բերել Լիբիայից վարձկաններին և զինվորականներին։ Մակրոնն այս հայտարարությամբ հանդես է եկել Փարիզում կայացած կոնֆերանսում, որը կազմակերպվել էր Ֆրանսիայի կողմից այլ երկրների առաջնորդների և դիվանագետների համար, որպեսզի օգնություն տրամադրեն Լիբիային դեկտեմբերին կայանալիք ընտրություններից առաջ։ Թուրքիան պետք է անհապաղ դուրս բերի իր վարձկաններին և զինվորականներին Լիբիայից, ասել է Մակրոնը, նշելով, որ նման ուժերը վտանգում են Լիբիայի և ողջ տարածաշրջանի կայունությունն ու անվտանգությունը։ Ըստ Մակրոնի, համաժողովի բանաձևերից մեկը Լիբիայից վարձկանների դուրս բերման պլանի ձևավորումն է։ Նա հավելել է, որ նավթով հարուստ հյուսիսաֆրիկյան երկրներից արդեն դուրս է եկել 300 վարձկան։ Այսօր Թուրքիան մերժել է Ֆրանսիայի առաջնորդի կոչը ուղված օտար ուժերին Լիբիայից դուրս բերելու վերաբերյալ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի խոսնակ Իբրահիմ Քալնը հայտարարել է, որ զորքերի արագ բերման վրա շեշտադրումը սխալ է։ Մեր ռազմավարական ներկայությունն այնտեղ պետք է օգնի լիբիական բանակին վերապատրաստվել, ասել է Քալնը, հավելելով, որ թուրքական ռազմական ներկայությունը կօգնի աջակցել Լիբիայում քաղաքական կայունությանը և անվտանգությանը։ Արամ Սարգսյանը հայտարարել է, նոր պատերազմն ամբողջովին Հայաստանի Հանրապետությունով պետք է լինի, մեր ողջ զինանոցով, միայն սա կկանգնեցնի Ադրբեջանի անասնական մոլուցքը։ Տիգրան Սիմոնյանն իր Facebook-ի էջում գրում է. Լսեցի վրիժարու եղբոր մասին, քայլ, որը բավականին մտահոգությունների տեղիք է տալիս, իմ վերլուծություններից գալիս եմ այն եզրահանգման, որ նրան համոզել են, դրդել են գնա այդ քայլին։ Համոզողներն իհարկե չեն եղել սովորական մարդիկ, նրանք ունեցել են հեռահար նպատակներ, թքած ունենալով հետևանքների մասին։ Համոզողներն այսօր ոտքի են ելել ի պաշտպանություն այդ մարդու, սա էլ է մտածված քայլ։ Մի կողմից այդ մարդը չի մատնի իրենց, իրեն այդ քայլին դրդելու համար, մյուս կողմից կատաղության կհասցնեն ադրբեջանա-թուրքական կողմին, իսկ այն մյուս կողմից միջազգային հանրությանը կտրամադրեն Հայաստանի և ամենակարևորը Արցախի դեմ, իսկ այդ բոլորը նրա համար, որ Հայաստանի հանրությանը տրամադրեն իշխանությունների դեմ։ Ինձ համար մի բան մութ է, անհայտ։ Հայաստանի Հանրապետությունում կան արդյոք վերլուծական կենտրոններ, եթե կան, ինչով են նրանք զբաղված, իսկ անվտանգության պատկան մարմինները նախապես պետք է, որ այդ մասին ինֆորմացված լինեն, ինչպես աշխարհի բոլոր երկրներում։ Կիրառեին կանխարգելիչ միջոցներ։ Ուղղակի հարց. Լավ, դուք ձեր մասին ինչ եք մտածում, թե ձեր մասնագիտական կարողությունները այդքան է, եթե այո, ուրեմն դուք պարզապես մեղք եք։ Շող Մովսիսյանը գրում է, ինչ որ մեկը ինձ կբացատրի, ինչով է պայմանավորված նռնակի խլապուշկայի միջադեպի շուրջ այս համընդհանուր հրճվանքն ու ցնծությունը, ինչ որ բան ենք հաղթանակել։ Մտքներովդ չի անցնում, որ սա կարող է հատուկ իրավիճակը ապակայունացնելու նպատակով արված լինի։ Համոզված եք, որ հետևանքներին դիմակայելու համար մենք արդեն բավականաչափ ամրացել և պատրաստ ենք, միգուցե դա է ուրախության պատճառը։ Իսկ ես դատապարտում եմ միջադեպը, ու եթե ձեր ոչ հեռատես էմոցիոնալ հարթությունից դուրս գալով փորձեք սառը գլխով մի քանի քայլ առաջ վերլուծել հնարավոր զարգացումները, միգուցե պարզվի, որ ուրախանալու առիթ չկա։ Մովսիսյանը նաև գրում է. Ինչ է նշանակում սա։ Նշանակում է այն, որ մեր կառավարությունը պարզասում է, որ մեզ ժամանակ է պետք մեր ուժերը վերադասավորելու տնտեսությունը և բանակը հզորացնելու համար։ Այսօրվա Լաչինի միջանցքի դեպքի առումով նռնակ նետող մեր հայրենակցին եմ ուզում դիմեմ։ Եղբայր, եթե մտածում ես, որ քո եղբոր վրեժը միայն քո վրա է, ապա սխալվում ես։ Այդ վրեժը բոլոր հայերինն է, և 44 օրյա պատերազմի վրեժը նույնպես, իզուր է շտապել։ Եվ մյուսներին եմ խնդրում, համբերեք, մեջքներս ուղենք մի քիչ, մեզ ժամանակ շահել է պետք հզորանալու համար, հավատացեք, հիմա ժամանակը մեր վրա է աշխատում։ Ադրբեջանի ոտքից գլուխ կոռումպացված կառավարությունը և պետական համակարգը օրեցօր ներսից ուտում է իրեն, իսկ մենք օրեցօր ուժեղանում ենք։ Ուղղակի պետք է համբերել, ատամներս կրճտացնելով համբերել, մինչև ռազմական բալանսը հավասարվի։ Ողջախոհություն և համբերություն եմ մաղթում իմ ազգին։
Կյանքը ցույց տվեց, որ ոչ մի խաղաղապահ էլ չի ապահովելու մեր անվտանգությունը, ու որպեսզի երկարատև խաղաղություն հաստատվի, պետք է ուղղակիորեն պատրաստվել լայնամասշտաբ պատերազմի։ Հիմա առավել քան վստահ եմ, որ երբևէ երրորդ երկիր ոչ մի դեպքում չի կարող անգամ չի ցանկանա զսպել Ադրբեջանի ագրեսիվությունը, իսկ արժանապատիվ խաղաղություն հաստատելու համար պետք է երկրի տնտեսությունը զարգացնել և ձեռք բերել գերժամանակակից սպառազինություն, այլ ուղի կամ ճանապարհ մենք այլևս չունենք, այլ տարբերակ ես չեմ տեսնում, գրառումը կատարել է Արմեն Դանիելյանը։ 4-րդ ԵՄ-ը գրում է. Քոչարյանական լրատվամիջոցները վերջին օրերին իսկական հարձակում էին գործել Արցախի խորհրդարանի նախկին պատգամավոր Վահրամ Աթանեսյանի դեմ, վիրավորանքներով, հայհոյանքներով, զառանցանքի հասնող զրպարտություններով լի հրապարակումները նաև սպառնալիք էին պարունակել Վահրամ Աթանեսյանի հասցեին։